որ բոլոր ոստիկանները իրականում հարգելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրենքը պետք է լինեն կառավարության շենքի դեմը եւ իրանց իրավական բոլոր կարգերով դերփակալին առաջիներտին ամենամեծ հասարակական կարգը խանգարող Նիկոլ Փաշինյանը։ Հիմա դա փոս փակելու հետ Հայաստանի բոլոր քաղաքացիները փակելու են դա կապում։ Այո, Հայաստանի բոլոր քաղաքացիները, Հայաստանի բոլոր քաղաքացիները Ես ասում եմ, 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 ես